Սիրելի եկեղեցականներ, ինչպես նախատեսված էր, այսօր մենք ունենք ժողով։ Սրբազանը հիմա գնալու է մեր փաստաբանի հետ։ Մենք գնանք վեհարան, այնտեղ կհամախմբվենք, մեր քննարկումները կունենանք և եզրահանգումը կանենք մեր հետագա գործողությունների համար։ Միանշանակ է, որ մենք բոլորս ամենայն ջանք ի գործ ենք դնելու, որպեսզի արդարությունը գործի մեր եկեղեցու, մեր եկեղեցականաց և մեր հոգևորականների։ Իսկ երկրի։ Եվ երկրի, բնականաբար։ Ուշացած չեն մեր ջանքերը, վեհափառ հայր։ Մի րոպե։ Այնպես որ պիտի հրավիրենք, որ գնանք վեհարան, այնտեղ համախմբվենք և մեր քննարկումները, մեր ժողովը իրականացնենք։ Ներսում ինչ էր կատարվում, վեհափառ հայրապետ։ Վեհափառ տեր, կարող է հաջորդը ձեր հետևից գան։ Կարող է հաջորդն էլ այս ճանապարհով ձեր հետևից գան։